Վերջին շրջանում որոշ եկեղեցականներին հասցեագրվող ամենասուր մեղադրանքը ԿԿԲ-ի գործակալ լինելն է, բայց միևնույն պահին պետությունն ինքը իր ամենազգայուն կադրերին ազգային անվտանգության ծառայության բանակի ապագա սպաներին ուղարկում է Ռուսաստան ուսման։ Սա հիրավի իրական սպառնալիք է, երբ քո անվտանգության համար պատասխանատու ապագա կադրերը սովորում են մի երկրում, որը համակարգված կերպով ազդեցություն է կառուցում քո պետության դեմ։ Այդպիսով դու ներմուծում ես ոչ միայն գիտելիք, այլև կախվածություն, մտածողություն, կապերի, ցանցի եւ ամենավտանգավորը հավաքագրման ու շանտաժի ռիսկ։ Դա կարող է սկսվել անվնաս հարաբերություններից, շարունակվել ծառայողական զգայուն տեղեկատվության արտահոսքով եւ ավարտվել ապագայում որոշումների վրա ուղիղ ազդեցությամբ, դրանք թեքելով կամ փոխելով։ Հենց այդ պատճառով նախկին խորհրդային շատ երկրներ նպատակային կերպով հրաժարվեցին Ռուսաստան կրթության ուղարկել, իրենց ռազմական ու անվտանգության կրթությունը տեղափոխելով արևմտյան չափանիշների դաշտ, ՆԱՏՕ-ի, եվրոպական ծրագրերի եւ համատեղ քոլեջների ու մասնագիտական փոխանակումների միջոցով։ Ինչ պետք է անի Հայաստանը։ Առաջինը պետք է կայացնել քաղաքական որոշում զգայուն ոլորտներում ռուսական ուսուցման ուղիները, այս խողովակները հիմնավորապես սառեցնել եւ փակել։ Երկրորդը պետք է անել ամբողջական աուդիտ։ Ով է գնացել, որտեղ է սովորել, ինչ մասնագիտությամբ, ինչ կապերով է վերադարձել։ Երրորդը պետք է այս ամենը փոխարինել բազմակողմ ուսուցմամբ։ Ֆրանսիա, Միացյալ Նահանգներ, Մեծ Բրիտանիա, Հունաստան, Բալթյան երկրներ եւ այլ եվրոպական ռազմական կրթական կենտրոններ, ոչ թե մեկ աղբյուրից կախված, այլ ցանցային, դիվերսիֆիկացված։ Եվ չորրորդը Հայաստանում պետք է վերակառուցել սեփական ռազմական եւ անվտանգային կրթական համակարգը նոր ստանդարտներով, միջազգային հրահանգիչներով, հակահետախուզական խիստ պրոտոկոլներով եւ շարունակական վերապատրաստմամբ։ Սա է ինքնիշխանությունը։ Եթե ասում ենք ներթափանցման վտանգ կա, ապա պարտավոր ենք փակել այդ դուռը հենց պետության ներսում, քանի դեռ ուշ չէ։